Լիարժեք համապատասխանում է օգոստոսի 8-ից հետոյի զարգացումների մեր պատկերացումներին։ Սա ըստ էության օգոստոսի 8-ին Վաշինգտոնում հաստատված խաղաղության արտացոլումն է հողի վրա։ Հայաստանի իշխանությունը ջանք չի խնայում Ադրբեջանով ռուսական ցորենի Հայաստան մտնելը հանրությանը ներկայացնել իբրև օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված, այսպես կոչված խաղաղության արդյունքներից մեկը։ Մինչդեռ փորձագետները պնդում են 35 տարի հետո այս երկաթուղու գործարկումը ոչ մի կապ չունի Վաշինգտոնյան բանակցությունների հետ։ Կապ կունենար, եթե Ադրբեջանի տարածքով Հայաստան մտներ ոչ թե ռուսական, այլ օրինակ ղազախական, ամերիկյան, կանադական ցորեն։ Թող աղմկեն, թող թմկահարեն, թող դրվատեն, թող երկինք հանեն Տրամպին, ցույց տալով, որ նա մեծ խաղաղարար եւ նա կանգնեցրեց հայ-ադրբեջանական պատերազմ եւ խաղաղություն բերեց։ Բայց մենք իրականում գետնի վրա հասկանում ենք ինչ է կատարվում։ Եվ եթե Ադրբեջանը չցանկանար, ռուսական ցորենը չէր կարող գալ Հայաստան Ադրբեջանի տարածքով։ Եթե Ադրբեջանը տուրք տար Տրիպին եւ տուրք տար Տրամպի պայմանավորվածություններին, ապա ռուսական ցորենը ոչ մի պարագայում չէր գա Հայաստան Ադրբեջանի տարածքով։ Այս գիշերն ռուսական 1000 տոննա ցորենով բեռնված 15 վագոնները հասել Լոռի այրում կայարան։ Դրանք անցել են նախ Ադրբեջանի, այնուհետև Վրաստանի տարածքով։ Ես հիմա այրում կայարանում եմ։ Պատմական իրադարձություն Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի համար, որն անձամբ է մեծ ոգևորությամբ գիշերը դիմավորել Ադրբեջանով անցած բեռները։ Գրեթե 3.5 տասնամյակ այս երթուղով, այսինքն երկաթուղային երթուղով Ադրբեջանի տարածքով Հայաստան բեռներ չէին տեղափոխվել եւ իհարկե հակառակ ուղղությամբ էլ չեն գնացել եւ այդ առումով այսօր պատմական օր է։ Այս պատմական օրվա մասին կողմերը պայմանավորվել են օգոստոսի 8-ին, բայց նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ է գործարկվում երկաթուղին, պնդում է միջազգայնագետը։ Սրանով կարծում եմ ռուսները քայլ ձիով արեցին ամերիկացիների նկատմամբ, այսպես մամուլում ապահովեցին օգոստոսի 8-ի աղմուկը, մամուլով հաղթանակ պարգևեցին Տրամպին եւ Տրիպին եւ սա ներկայացրին դարակազմիկ իրադարձումը իրականում գետնի վրա մենք տեսանք հակառակ պատկեր, մենք տեսանք նոյեմբերի 9-ի արձանագրությունների ի կատարածման հատկապես ամենայն դեպս առաջին արարը։ Դրա համար էլ Մոսկվան Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի շուրթերով Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով Ռուսաստանի ու Հայաստանի միջև երկաթուղային հաղորդակցությունն անվանել է շոշափելի ներդրում Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու գործընթացում։ Խորհրդանշական է, որ այս երթուղով անցնող առաջին բեռը ռուսական հացահատիկն էր, կյանքի եւ արարման ամենակարևոր խորհրդանիշներից մեկը, ինչը եւս մեկ անգամ ընդգծում է Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու եւ առճակատումից համագործակցության անցնելու համատեղ ձգտումը։ Ըստ Օվերչուկի նոր երթուղին ամրապնդում է Ռուսաստանի տրանսպորտային կապը Հարավային Կովկասի պետությունների հետ։ Մեծացնում է ԵԱՏՄ անդամ երկրներից ապրանքների հասանելիությունը հայկական շուկաներ։ Բարելավում է ԵԱՏՄ շուկաների հասանելիությունը հայ արտադրողների համար։ Ես ողջունում եմ Ռուսաստանի Դաշնության ակտիվությունը երկաթուղու հետ կապված եւ ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ երբ որ օգոստոսի 8-ից հետո հնչում էին այդ փորձագիտական գնահատականներ, որ Ռուսաստանի համար սա նեգատիվ զարգացում է։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը արջի ծառայություն են մատուցում Թրամփին Ադրբեջանով Հայաստան բեռներ հասցնելու գործում, շահարկելով ԱՄՆ նախագահի անունը, պնդում է միջազգայնագետը։ 21-22 թվականներին Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետների պայմանավորվածության արդյունք է։ Դրա համար էր Մոսկվան այդքան հանգիստ Թրամփի ուղիով։ Ի սկզբանե ՔՊԱ-ականները աղմուկ էին հանել, թե առաջինը ղազախական ցորենն է Ադրբեջանի տարածքով Հայաստան մտնելու, բայց այն հիմա դեռ Ադրբեջանում է։ Խոսքերը սկսում են վերադասավորվել եւ Ադրբեջանով Հայաստան հասնելու համար եւ մինչդեռ Ղազախստանի ի սկզբանե նախատեսված շարժակազմը դեռ տեղ չի հասել, այսինքն մինչեւ հիմնական առիթ հանդիսացած շարժակազմը տեղ հասնի, դրանից առաջ ենթադրում եմ, որ գուցե թե էլի շարժակազմեր լինել։ Իսկ որ ընկերությունն է կատարում ցորենի ներկրումը, Հայաստանի վարչապետին հենց միայն այս տեղեկությունը չի հետաքրքրել։ Որ ընկերությունն է, ինչքան է վճարվել է, թե չի վճարվել, այդ մանրամասներին չեմ տիրապետում։
Մամուլի տեղեկություններով ցորենի ներդրումը կատարում է գործարար Սամվել Ալեքսանյանի ընկերությունը։ Լիլիթ Գասպարյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք, ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։